իրավունք թերթ, երբ ադրբեջանական կողմ անօթաչուներով եւ հրթիռահրետանային միջոցներով հրետակոծել է հարավային սահմանի Իրանի հետ հատման կետի հայկական սահմանապահ ուղեկալի դիրքերը, ՀՀ պաշտպանության նախարարը հայտարարել է, որ գիտենք իրենց բոլոր կրակային դիրքերի տեղերը, եթե հանգարցակի կրկնվեց, սա խոցելու ենք, ջարդելու ենք, հակառակորդի ոտնձգությունը չենք թողնելու։ Պարոն Տոնյանի հայտարարությունից հետո հետակոծեցին Դավիթ Բեկի ուղությամբ, արդյոք իրականացվեց համարժեք պատասխան։ Համարժեք պատասխան ամեն օր իրականացվում է, ամեն օր, բայց խնդրում եմ, մի մոռացեք, հակառակորդը քանակապես մեզանից մեծ է, ունեցած միջոցները մեզանից շատ են, ունի Թուրքիայի լիարժեք աջակցությունը, խփել ջարդել ամեն օր կատարվում է, ամեն օր նրա կրած կորուստները ամեն օր առնվազն բազմապատիկ անգամ ավելի շատ են մեր կորուստներից, բայց պատերազմ է եւ այսպես փոքր պատերազմ չէ։ Ու մարտադրությանն է պատկանում ֆոսֆորային զենքը եւ ով է վաճառել, արդյոք տեղյակ եք։ Ես արդեն մեկնաբանել եմ, որ թեման ուսումնասիրում ենք, հստակ տեղեկություն այս պահին չեմ կարող հայտնել։ Ադրբեջան նորերս 30 դիակ եւ 1 գերի է վերադարձրել մեզ, իսկ մենք որևէ նման փոխանակում կատարել ենք։ Օրերս չի կատարել, դա կատարվել է ամբողջ ընթացքում, 3 փորձերի ընթացքում ընդհանրապես։